Վերջին շաբաթների ընթացքում Fastex-ը միջազգային տեխնոլոգիական իրադարձությունների եւ կարեւորագույն միջոցառումների կիզակետում էր։ Ապրիլի 9-ից 11-ը Փարիզում կայացած Paris Blockchain Week եւ ապրիլի 18-ից 19-ը Դուբայում կայացած Token 2049-ը կարեւորագույն Web3 միջոցառումների ընթացքում Fastex-ը հանդես է եկել իր կողմից առաջարկվող լուծումների եւ տեխնոլոգիաների ողջ շարքով, որոնց թվում են Fastex Card-ը, Fastex Exchange-ը, Fastex Wallet-ը, FTNFT հարթակը, ակնայը, ինչպես նաև էկոհամակարգի նախընտրելի Bahamut Blockchain-ը։ Ամիսը մեկնարկեց հեղինակավոր Paris Blockchain Week-ը, որը հանդիսանում է blockchain ոլորտի կարևորագույն իրադարձությունը։ Այն միավորում է լավագույններին եւ հնարավորություն տալիս բիզնես ղեկավարներին, ներդնողներին, անհատ ձեռներեսներին եւ ծրագրավորողներին համախմբելու եւ քննարկելու blockchain ոլորտի առաջընթացը։ Web3 ոլորտում համաշխարհային ճանաչում ունեցող առաջատար CoinTelegraph լրատվականին տված հարցազրույցի ընթացքում Bahamut Blockchain-ի եւ դրամաշնորային նախագծի մասին է խոսել Bahamut նախագծի ղեկավար Պավել Արամյանը։ Bahamut-ի դրամաշնորային ծրագիրը նախատեսված է բոլոր այն ծրագրավորողների, ստարտափերի, արդեն իսկ գոյություն ունեցող ընկերությունների եւ բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են գործունեություն ծավալել Web3 ոլորտում եւ կարիք ունեն ֆինանսավորման։ Շվեյցարիայում հիմնադրված Bahamut Grants ծրագիրը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում նմանատիպ նախաձեռնություններին, որը ստանալու համար դիմորդները պետք է ուղարկեն իրենց հայտադիմումները, որոնք պետք է մանրամասն ուսումնասիրվեն հանձնաժողովի կողմից։ Դրամաշնորային ծրագրին դիմելու տարբեր կատեգորիաներ կան, որոնց հնարավոր է դիմել եւ որոնք ներկայումս առաջնային են համարվում Bahamut էկոհամակարգի եւ Web3-ի համար, իսկ տվյալ անվանակարգերից դուրս բոլոր գաղափարները նույնպես ողջունելի են եւ պարտադիր դիտարկվում են։ Փարիզյան 3 հագեցած օրերի ընթացքում Fastex-ի իրավաբանական գծով տնօրեն եւ տնօրենների խորհրդի անդամ Վարդան Խաչատրյանը մասնակցել է ընթացիկ հակասությունները եւ դրանց ազդեցությունը բլոկչեյն քաղաքականության վրա եւ էթիկական նկատառումները եւ սոցիալական հետևանքները բլոկչեյնում թեմաներով պանելային քննարկումներին, կիսվելով բլոկչեյն ոլորտի կարգավորումների վերաբերյալ իր տեսակետով։ Վարդան Խաչատրյանը կիսվել է նաեւ Fastex էկոհամակարգի վերաբերյալ իր տեսլականով։ Լիահույս եմ, որ առաջիկա տարիներին Fastex-ը կլինի ոլորտի առաջատարների շարքում, դառնալով հարթակ, որ բոլորը կարող են գտնել իրենց անհրաժեշտ ծառայությունները, ինչպիսիք են կրիպտոարժույթների փոխանակումը կամ ապա կենտրոնացված այլ ծառայությունները, քանի որ մենք շատ արագ ենք աճում։ Պետք է նշեմ, որ ամեն տարի Fastex-ը հանդես է գալիս նոր լուծումներով եւ նույն ժամանակ հետեւելով օրենսդրական բոլոր կարգավորումներին։ Փարիզյան տեխնոլոգիական միջոցառումներին հաջորդել է ապրիլի 18-ից 19-ը Դուբայում կայացած Token 2049-ը։ Token 2049-ը միջազգային կոնֆերանսների շարք է, որը ամեն տարի անցկացվում է Սինգապուրում եւ Դուբայում, միավորելով կրիպտո էկոհամակարգի առաջատարներին, քննարկելու գաղափարներ, զարգացնելու համայնքը եւ կրիպտո ոլորտը։ Միջոցառման օրերին Fastex-ը կազմակերպել է նաեւ տեղեկատվական հանդիպումների շարք FTNFT Digital Space-ում, ներկայացնելով Fastex էկոհամակարգի նախընտրելի բլոկչեյնի Bahamut-ի տեխնիկական մի շարք առանձնահատկությունները։ Ինչ վերաբերում է Bahamut Meetup-ին, կարծում եմ, որ սա հետաքրքիր միջոց է միավորելու blockchain համայնքը եւ քննարկելու Web3-ին, blockchain տեխնոլոգիաներին եւ կրիպտոարժույթներին առնչվող ցանկացած թեմա, ինչպես նաեւ կրթելու նրանց եւ ծանոթացնելու Bahamut կոնսենսուսի բոլոր մանրամասներին, հատկապես նրանց, ովքեր դեռ նոր են այս ոլորտում եւ ծանոթ չեն blockchain տեխնոլոգիային կամ կոնսենսուս մեխանիզմների կիրառմանը։ Այս հանդիպումները կարող են մեծապես օգնել։ Ներկայումս մեզ մոտ տեղի են ունենում ոլորտին առնչվող հետաքրքիր զարգացումներ, որոնցից մեկն էլ վիրտուալ ակտիվների կարգավորող մարմնի հետ համագործակցության խորացումն է։ Fastex-ն արդեն իսկ վարայից ձեռք է բերել նախնական համաձայնություն եւ շուտով ակնկալում ենք վերջնական հաստատում, որպեսզի կարողանանք մեր համայնքին մատուցել մեր կողմից առաջարկվող բոլոր ծառայությունները պատշաճ կերպով։ Իսկ Fastex էկոհամակարգում կամ բազմաթիվ այլ նորություններ, մասնավորապես Metaverse տիրույթում ցերեբրում Երևանի ստեղծումը եւ գործարկումը։ Բազմաթիվ փոքր, միջին եւ մեծ բիզնեսներ լուրջ հետաքրքրվածություն ունեն Metaverse-ում ծավալելու իրենց գործունեությունը, կլինեն դրանք բանկեր, առևտրային կետեր կամ ցանկացած այլ տեսակի բիզնես։ Fastex-ը մշտապես մնում է ոլորտի զարգացումների առաջնագծում, բարբերաբար մասնակցություն ցուցաբերելով համաշխարհային ճանաչում ունեցող միջոցառումներում եւ ներկայացնելով էկոհամակարգի Web3 տեխնոլոգիական լուծումները։